Երկու մահճակալ եւ երեխաների հագուստները միայն կարողացավ աղասը տեղավորել տաքսու մեջ եւ ընտանիքի հետ դուրս գալ Բերձորից։ Տեղյակ էին, որ պետք է լքեին տարածքը, բայց իրենց հույս տալով սպասում էին մինչեւ հայտարարված վերջին օրվան։ Սակայն ամեն ինչ փոխվեց այն ժամանակ, երբ ռուս խաղաղապահը մոտեցավ իրենց ասելով. Ты что тут делаешь? Ասացի, որ жду до конца, последний дня. Сказал, твой последний дня сколько? 3-4. Сказал, наверное, 5. Сказал, у тебя такое время нету. На 20-е азербайджанцы уже будут тут. Так что уходи отсюда. Как быстрее, так лучше. Բերձորից գորի ցամայքի քարահունջ բնակավայր են տեղափոխվել ևս երկու ընտանիք. Նրանք հիմա վարձով են ապրում գյուղի այն տներում, որոնց սեփականատերերը արտերկրում են. Ապագայի մասին դժվարանում են խոսել, որովհետև նրանց համար շատ անսպասելի էր իշխանությունների գյուղը թողնելու որոշումը։ Ժամը 9 էր, արդեն լույս չկար քաղաքում։ Զանգեցի էլեկտրիկին, հարցրեցի, ուղի լույս մենք չունենք, ասեց, որ ձեր կոնկրետ շենքի պաստանցին արդեն հանել են։ Լսա, որ ասեցին, անգամ լսից հետո պիտի կապի միջոցնել կորի արդեն, ու ջուրն էլ հաջորդ օրն էին կտրելու։ Մենա էլ տակից վառել են։ Հեսա տես վառելու, գեքա գերնի վերև։ Մենա հուշացան տարեն են ջնջում։ Ոչ։ Չա արդեն, ժամը չկա։ Մեզ համար ոնց բացատրեմ, այնտեղից դուս գալը մեր մոտ տպավորությունը այնպիսի, որ մի փոքր երեխա էլ ներկապային թողել ենք այնտեղ։ Քնում արթնանում ենք այն մտքով, որ օրերից մի օր մեզ կասեն էլի կարող է տարածքը վերաբնակեցնել։ Թղթո պայմանագրով տված էր 5 պլյուս 2 շրջանները։ Մենք գիտենք, համոզված ենք, բայց օր-օրի ասում են ռուս խաղապաները 5 տարով պայմանին կապել, 5 տարվա հույսով ապրում ենք։ Տեղավորվելուց հետո աղասը հետ է վերադարձել Բերձոր, որպեսզի այնտեղ թողած իրերը կարողանա դուրս բերել, սակայն ձեռունայն է հետ վերադարձել։ Մենք 3 օր հետո գնացինք Բերձոր, որ մեր եղածը բերենք, ինչ որ մենք թողել ենք, գիտենք, որ վստահ էր տեղը կողպեքով փակած, որ գնացինք, տեսանք չկա այդ ամենի չէ արդեն, ինչ որ պիտի մենք բերենք, որը մեզի պետք էր, ստեղ անհրաժեշտ էր, արդեն չկար, որը տարել էին, որը չէին կարացել, ժարդել էին, խալաձինիկը չէին տարել, ծանր աեղը երևի չգիտեմ ինչ աեղը, մատորն էին հետևից փոկել հանել, մատորը չկար խալաձինիկի, լվացքի մեքենան կնոջս, որ բալկոնում էր դրած, էլի ապահով տեղ էր, լվացքի մեքենան ժարդել էին նույնպես, էլի փշրել էին, մատորը հանել էին մեջից։ Տան իրերից միայն մնացել էր երեխայի օրորոցը, որն էլ նախընտրել են թողնել այնտեղ, իսկ տունն այրելու ուժ այդպես էլ չեն գտել։ Մեզ համար հոգի հարազատ է միայն Բերձոր քաղաքը, ուրիշ ոչ մի տարածաշրջան չի կարող մեզ համար լինել Արցախ։ Արցախի հիմքը սկսվում է Բերձորի միջանցքից։ Մենք նույնիսկ մեր գույքը թողելով ենք դուրս եկել, որպեսզի մինչև այսօր մեր շունչը, իմ երեխու շունչը նկատվի տան մեջ։ Գորիսի մամուլի ակումբ, Ռեգիոնիկ Պլյուսի համար։